رایی چه سیگنال سخت رو مکته آی باش انا لابه منم سیگنال پلان لای پار رو انگلو چسم کانچ میش کن ایتن گره دانون چونی ور آنون اف کانچش دلن ایلا ما کانون دیدی تا دیدی تم تالی ورگاه اغا وقچی ایه Այդ տղայս ոնց ես հետ ես խոսում երկյակ կնիք եմ, եսը թորան ես ասեմ կա արձետ լուծի հա։ Դով է թորը։ Հաշկը հանողնա։ Դկան չգա։ Եսը կզանգեմ երկու ժամից թորը ստեկ կլնի։ Եսը երկու ժամից եստը կգամ իսկական։ Այ պարա, թորը տուրա երկու ժամ անցա։ Ստե է թորը։ Որդ ես տե։ Կամ ընդեր։ Անա, այ պարվա, դու գլուխս մի հարդուկ են ասա, վաղցապ չէ կավել է։ Չի վաղցը թորը, շեկելա։ Համունա։ Ես շատ գիտեմ ուրա։ Տղիկ ջան, թորը սնայպերա, ստե միտե դիրքավորվել էլի։ Ah, thank you.